Այսօրվա իմ հյուրերին, պարոն Նահապետյան, խնդրել եմ, որ ասեն 5 գլխավոր պատճառ, ինչու պիտի մերժել Մարթամեկին կամ ազգակործանին եւ ինչու պիտի Փաշինյան Նիկոլայը եւ իր քաղաքական խմբակը չի ներկայացնում Հայաստանի Հանրապետության եւ իր քաղաքացիների շահերը։ Առաջին, մեկ։ Երկրորդ, ինքը ներկայացնում է մեզ թշնամի երկու պետության, Թուրքիայի եւ Ադրբեջանի ազգային պետական շահերը, այսինքն հանդիսանում է կոլաբորանտ իշխանություններ եւ կոլաբորանտ կառավարություն երկուս։ Փաշինյան Նիկոլը գործնականում քայլեր է փորձում ձեռնարկել Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու իշխանությունը զավթելու, կաթողիկոսությունը թուլացնելու, կաթողիկոսին պաշտոնանկ անելու եւ եկեղեցին ամբողջովին կառավարելի դարձնելու իր տերերի կողմից։ 3։ Փաշինյանը պատասխանատու է Արցախի կորստի եւ մեր հայրենիքի Հայաստանի Հանրապետության տարածքների համար, զոհվածների համար, պատերազմը տանուլ տալու եւ Արցախը Ադրբեջանի մաս ճանաչելու 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում։ Չորրորդ եւ ամենավերջում, Փաշինյանը փորձում է մեր պետականության դագաղի վերջին մեխը խփել ու դրանով թեման փակել, այսինքն Հայաստանը դառնա կամ Թուրքիայի մի վիլայեթ, կամ Ադրբեջանի ենթապետություն։ 5 դրվագով էլ ուղղակիորեն վտանգված է մեր երկրի քաղաքացիների եւ համայն հայության ներկան եւ ապագան։ Հետեւաբար մեր պայքարը գոյութենական է, ճշմարտությունը մեզ հետ է եւ մեր ժողովուրդը իր քվեով կհաղթի օրվա կոլաբորանտ իշխանություններին։ Այսքանը։